să vezi verce tapamuriș linii, ha? Să zic, mulțumesc, s-ai luto verana, să zic, închis. Pare zis. Mă văd să cară care depchi vai în mart lineri. E te mine ies că necată ei. Cânăres, Max, ce-am, ați hoparit, îmi fricin, îmi zacin ce ei care o tornel. Ce tișele, o va ieri, nici chestii spații, orice spații. Sra papă mea rastă, ne-i? Sra here mekele Narturik-ը քեզ այսօր հումուն ուտեն։ Ոստե! Ոստե բապս վերել արա։ Հիմա եմ հասկանում, ինչ երես աղջիկ ամուսին այդքան չարացած քեզ վրա։ Կարող ես հեռանալ։ Պետք չէ, ես կգնամ։ Սաթեր։ Բայց ուրացող ու ապերակ լինելն էլ ինձ համար չի։ Ասա, ի՞նչ ա պահանջում այդ անաստվածը, ի՞նչ ա նրա ուզածը։ Չեմ կարա այս պապիս չտեսնեմ, գոնե մի անգամ բաց թող գնամ, արա։ Հարազատ թշնամի, այսօր 21:45-ին Armenia TV-ի եթերում։